Ավելի գարշահոտի չունալին եմ, ավելի վատան, ասնենք Երևանց են, բայ Երևանց ենց բանալին եմ, բայ ես ապետություն, ես առան թարան չինել եմ, չնել ամանջան։ Իմ թորի ոտքը կծել ա։ Ընտրություն ալին եմ, ստե բորորն էլ է Ելի նախարար։ Երևան Զախարյան։ Բա առաջնակ խաղաղ։ Դե ամեն ինչ իմել էներգետիկայի նախարարն է։ Թալանչի, ես ո՞տ եմ։ Ճիշտ է, որ խոստացել են ընտրությունների ժամանակ, որպեսզի այստեղ խաղահրապարակ սարքեն։ Հա, հա, տենց էին ասում։ Ասում էին, բայց չի սարքել։ Ո՞վ էր խոստացել։ Բայց ո՞վ։ Հանրապետական։ Հանրապետականներն մեծամասնականով թե համամասնականով պատգամավոր էր թե կուսակցություններ։ Դե հանրապետականից են։ Գալիս են, բայց ոչ մոնը խաբում են։ Ասում են, հա, բայց չեն իրագործում գործը։ 2012 թվականին բացացել եք այդ հարցը իրենց մոտ, իրենք ինչ են խոստացել, որ այստեղ ուրիշ կմաքրեն, խաղաս դաշտ կսարքեն, երեխաները խաղան, բայց երեխաները խաղալու փոխարեն կարիքներն են դուրս գալու, երեխեքի ոտքերը կծում են։ Մի խաղահրապարակ լինի։ Ձեր ուժերով փորձել եք ինչ-որ մի բան անել։ Տրանսպորտ ապետ, մեքենաներ ապետ, վերամբաց կռունկներ ապետ է ստանդրությունը վերցնելու համար։ Մեզ այդքան ուշ որտեղ ենք։ Բա դիմեք օրինակ այն պատգամավորներին կամ այն կուսակցությանը, որը խոստացել է, որ պիսի հրապարակ։ Դուք կորում են էլ, երբ են գալիս։ Պարոն Գալստյանի հետ կարող եմ խոսել։ Ո՞վ է։ Ձեզ հետ լրագրողը խոսում, Newsline AM-ից, իմ անունը Լիլիթ է։ Պարոն Գալստյան, մեզ հազանգել են Արտաշեսյան 60 հասցեի բնակիչները, ասելով, որ հանրապետական կուսակցությունը խորհրդանական ընտրությունների ժամանակ խոստացել էր Աղբանոցի վերածված կացայատան տարածքը մաքրել և խաղահրապարակ սարքել։ Եվ մեզ այսօր ասացին, որ այդ խոստումը չեն կատարել և Աղբանոցը չի մաքրվել։ Եղավ, ես մի բան ասեմ, հա մենք նկարահանելու ենք մեր զրույցը, այսինքն ձեր մեկնաբանությունը, նորմալ է, չէ՞։ Բայց շատ նորմալ է, եկեք կզրուցենք։ Եղավ, լավ, բարի։ Չմոռանաք ձեր ուսանողանն են բերել ձեզ հետ։ Անպայման, մեր բեջերն էլ կբերեն։ Շուտ ու ապարատ են կոմանջատի։ Բարի եղեք, ներկայացեք, ով ավակ հասովը։ Ինչի մասնակցություն։ Տվյալ անձնավորը, որ հասկանում, դեռ հարցերը կարողանում են կողքի պատասխանել։ Բնակիչներն են, մի քանի բնակիչներ։ Կոնկրետ։ Կոնկրետ ես անունները հիմա խնդրեմ, բնակիչների ահազանգնա, թե խնդիրը թե ուղղված։ Շո, այո, բայց դե նմանակում ենք մենք խոստացել, ինչ ենք խոստացել։ Դուք խոստացել եք Արտաշեսյան 60-ի բնակիչներին, որ առաջին հետ այնտեղ կացայատուն կա, որը վերածվել է Աղբանոցի, իրանք ասում են, որ ընտրությունների կողմը 18 թվականի ընտրությունների շրջանակում 2012 2012 թվականին ես դեռ չեմ եղել, դեռ չեմ հանգել, չեմ կարող ասել ինչ պատասխանը։ Հա, այսինքն դուք այդ ընտրությունների Այդ ժամանակ ես դեռ չեմ եղել, չեմ կարող։ Բայց դուք ներկայացնում եք ուսանցությունը։ Հարգելի՛ս, ես այդ ժամանակ ներկա չեմ եղել, տեղյակ չեմ ինչի մասն է խոսքը կոնկրետ պաստորը։ Իսկ այդ դեպքում կարող եք ինչ-որ մեկին ներկայացնել, ով որ այդ ժամանակ եղել է եւ պատասխանը դու ես։ Ուսանցություն դեպքում։ Ո՞վ է ուսանցան ղեկավարը։ Մարտին Սարգսյանը։ Ու ինքը էստեղ չի։ Չէ, ինձ դա չի։ Նախ Անձը եթե ինչ-որ խնդիր է առաջ քաշվել, խոստացել են ինչ-որ բան ու խոստացել չեն կատարել, հանրապետական կուսակցությունը կոնկրետ փաստերը, ով է ասել ու մենք խոստացել։ Բնակիչներն են խոստացել, եկել են նախընտրական հարգելի շրջանում։ Հարգելի նման բան չի կարելի, թե փաստեր կա, փաստեր եթե խոստացել են, ես դիմում գրացել եմ մարդիկ։ Ով պետք է դեպի դա։ Չէ, այսինքն նախընտրական քարոզարշավի ընթացքում ոնց ինչ որ մեկը խոստա գալիս ասում է ես փաստաթուղթով խոստանալու։ Այո, այո։ Փաստաթուղթով է խոստում մեր անունը։ Բայց ինչ, եթե այդ մարդը չի ասել նման բան շանտաժ անելով, որ եկիր այնի շանտաժ անելու բան երկիրը դառը, բա քննի չկա։
Ասեք ապացուցելու խոսքը։ Հա, այսինքն դուք կարելի ասել, որ հերքում եք, որ նման խոստումներ։ Նման խոստումներ չի եղել, որովհետև այդ մարդը ես չեմ գիտեմ ինչի մասն է խոսքը, այդ խոստումները, եւ չի գիտեմ հիմնավորում ինչի մասն է խոսքը, որ կարողանամ ասեմ խոստում եղել, թե չէ։ Ովքեր են ասում, ումն են խոստացել եւ ով է խոստացել։ Բայց եթե որ չենք ասել, օդի մեջ վերացական հայտարարություն անել, դա ոչ կորեկտ, ոչ կորեկտ երևույթ։ Դե հիմա այ բնակիչները պնդում են այս վիճակը, մենք էլ լուսաբանում ենք։ Ուրեմն, բարի եղեք բնակիչները պնդելուց, թող հիմնավորած պնդեն, դուք էլ լուսաբանեք։ Երեք դուք էլ լուսաբանեք, որ բնակիչները անհիմն պնդում են կատարում, որը հնարավոր չի լուսաբանել։ Ես ձեզ ասում եմ, դուք ես 1 միլիոն դոլար փող եք պարտ։ Դա հիմնավորը 1 միլիոն դոլար փող պարտքը ուրիշ է, հարցաշավի ընթացքում խոստացել։ Ես ձեզ ասում, դուք ես խոստացեք 1 միլիոն դոլար փող տա, խոստացել եք։ Տեսեք, երբ որ թեկնածուն գալիս է, երբ խոսում է, այդ ընթացքում ասում է 1 միլիոն դոլար դուք ես փող եք պարտ։ Դա հիմնի որը։ Հասկանում եք, եթե հարցաշավի շրջանակներում գալիս է ներկայացուցիչը, ասում է ինչ խնդիր ունեք, նա ընդդեմ ներկայացնում է։ Ես խոսալ դրամատիզ ես ասում, բարձր եք։ Հա, լավ, ճիշտ, շնորհակալ եմ։ Ով որ խոստացել է նրա մոտ մոտիկացիա։ Այո, լավ, մերսի։